Նոյեմբերի 19-ին ոստիկանության քանաքեր զեյթունի բաժնի ծառայողներին լարված գիշեր էր սպասվում։ Գիշերային ժամերին ուժեղացված ծառայություն իրականացնելիս անցան նաև Զաքարիա Սարգսակյանի փողոցով։ Նոյեմբերի 19-ին ժամը 03:00-ի սահմաններում ոստիկանության քանաքեր զեյթունի բաժնի քրական քաղաքական բաժանմունքի և ՊՊՑ երրորդ գումարտակի աշխատակիցները իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունը համատեղ Զնուցյանը ենթարկվեց սակրավարգ 64 տան դիմաց կայանված սպիտակ գույնի ՎԱԶ 21213 մակշի ավտոմեքենան, որի ներսից հայտնաբերվել է զենք և զինամթերք։ Մեքենայի հետևին նստելատեղին Կաշվեպատյանում հայտնաբերվեց կարճեցված երկփողանի որսորդական ռացան, թմբուկավոր ինքնաշենատրճանակ, գաղտնի փականով դանակ ու սև գույնի գործվածքից երկու գլխարկ դիմակ։ Ոստիկանների ձեռնարկած օպերատիվ բացատրական աշխատանքների շնորհիվ մեքենայատերը, նույն փողոցի բնակիչ 21-ամյա Արամ Ավետիսյանը, հաջորդ օրը ինքնակամ ներկայացավ ոստիկանության բաժին։ Հայտնաբերված նարգրավել և ուղարկվել է ոստիկանության փորձաքրեագիտական վարչություն, կատարվում է հետաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփակների, նոյեմբերի 21-ից 22-ը Հանրապետությունում արձանագրվել է գողության 8 դեպք։ Արձանագրված մարմնական վնասված հասցեներու 7 դեպքից բացահայտվել է 5-ը, իսկ խարդախության 12 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ավազակային հարձակման 1, մարմնական վնասված հասցեներու և գողության 2 ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 2 մարդ զոհվել է, 9 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հրազդան քաղաքի մի քանի բնակիչ գումար վաստակելու ուրույն ճանապարհ էին գտել, գունավոր մետաղի ջարդոն էին գողանում ու հանձնում կետերում, ու մինչ նրանք կշարունակեին իրենց հանցավոր ոտնձգությունները, ոստիկանության Հրազդանի բաժնի աշխատակիցները ձեռնարկում էին համապատասխան միջոցառումներ։ Ոստիկանության Հրազդանի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել այն մասին, որ Հրազդանի ծննդատան նախկին չգործող տարածքից պարբերաբար կատարվում են գողություններ։ Վահան 2011 համալիր կանխարգելիչ միջոցառման շրջանակներում մեր կողմից ձեռնարկվել են համապատասխան օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում օպերատիվ տեղեկությունները իրացնելիս ոստիկանության բաժին բերման են ենթարկվել տվյալ հանցագործությունը կատարողները։ 1955 թվականին ծնված Զարզան Թադևոսյանն ու 1957 թվականին լույս աշխարհ եկած Պավլիկ Հակոբյանը մանկության ընկերներ էին։ Զարմական վամ Զարզանդը երբևէ չէր ամուսնացել։ Չէր, դա ասենք կնիկներ ունեցրենք, բայց… Ինչևէ, մանկության ընկերները հասուն տարիքում նույն ոգով ընկերությունը շարունակում էին, միասին հաճախ էին օղի խմում, կարելի է ասել ամեն օր։ Այդ օրինակ ծախսերի և գումար ձեռք բերելու համար էլ հաճախ էին լինում նախկին ծննդատան մասնաշենքում, տանում էին երկաթե ամրաններ, թունջե խողովակներ և այլն։ Իդեպ, Զարզանդն ու Պավլիկը միայնակ չէին այցելում նախկին ծննդատուն, նրանց ընկերակցում էին հրազդանաբնակներ Ռաֆիկ Մկրչյանն ու Արթուր Բաբայանը։ Քարյակը սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին բազմիցս էր ելում ու տարել ծննդատուն ու իրենց գործունեությունից գոհ էին։ Նախկինում 3 անգամ դատապարտված Պավլիկը Զարզանդի հետ հերթական հանցավոր համաձայնությամբ տարավ 2 հատ բժշկական նշանակության մետաղյա բալոն, բայց սա արդեն վերջն էր։ Գողոնով հանդերձել բերման ենթարկվեցին և հիշեցին նախկինում ծննդատան մասնաշենքից կատարված գողությունների ցանկը, որտեղ իրենց ուրույն տեղն ունեին նաև Ռաֆիկ Մկրչյանի և Արթուր Բաբայանի սխրագործությունները։ Ոստիկանության Հրազդանի բաժնի աշխատակիցները, շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումները նոյեմբերի 18-ին ժամը 10:30-ին գողության կասկածանքով բերման ենթարկեցին Հրազդան քաղաքի մեկ այլ բնակչի, Արսեն Հովանիսյանին։ Նա ևս նախկին ծննդատան շենքում հաճախ էր լինում, նույն նպատակով։ Հետո գողոնը հանձնում էր ընդունման կետերում։ Իդեպ, Արսեն Հովանիսյանը դեպքի վայրում հանդիպել էր քարյակի անդամներին, իսկ հարցին, թե խոսել է հետները, պատասխանեց. Չէ, բարեբայս։ Իդեպ, բոլոր այս մետաղամոլները լույս աշխարհ են եկել նույն այդ ծննդատանը։ Գողոնը մասամբ արգելված է, հարազատ ծննդատան երախտամորները ստորագրության բաց են թողնվել, կատարվում է նախաքննություն։ Այսօր և 3 երեկոյան Հերթապահ մասի տեսախցիկը կրկին շրջեց Երևանի փողոցներում, արձանագրելով երթևեկության կանոնների ակնհայտ խախտումներ։ Նկարահանված տեսանյութերի հիման վրա ճանապարհային ոստիկանության կողմից կայացվելու են որոշումներ տրանսպորտային միջոցների իրավախախտում կատարած տերերին կամ դրանք վարող անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։
ոստիկանության հասարակայնության հետ կապի եւ լրատվության վարչությունում գործում է ուղիղ կապ, որի ընթացքում քաղաքացիներին հետաքրքրող հարցերին պատասխանում են ոստիկանության ծառայությունների պատասխանատուները։ Հերթական ուղիղ կապի հյուրն է լինելու Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի պետի տեղակալ տեղական վարչության պետ ոստիկանության գնդապետ Միշա Սարդարյանը։ Հարցեր կարող եք ուղղել ոստիկանության ծառայողների անօրինական գործողությունների, այդ թվում իրավախախտումների, ինչպես եւ հակահասարակական արարքի մասին հաղորդում կամ հայտարարություն չընդունելու վերաբերյալ։ Ուղիղ կապը կգործի նոյեմբերի 29-ին, ժամը 14:30-ից մինչև 17:30-ը, 59-60-54 հեռախոսահամարով։